նարնայիք ապորինի ծագում ունեցող գույքի բրնական ծման մասին օրենքի նախագծին, կուզենայի իմանալ այս ընթացքում ինչ գործողություններ են կատարվել եւ կան արդյոք որոշակի արդյունքներ կամ գործողություններ արդեն իրականացված, շնորհակալ եմ։ Ձեզ եմ շնորհակալ։ Նախագծի վերաբերյալ ասեմ հետեւյալը, որ աշխատանքային խումբ կար ձևավորված եւ աշխատում էր աշխատանքային խումբը։ Բնականաբար արդարադատության նախարարությունն էր ի պաշտոնե կամ այդպիսի գործառույթ ունենալու հանգամանքով պայմանավորված ինքներ աշխատանքային խումբը ղեկավարում։ Այնուամենայնիվ մենք ունեինք այնտեղ շատ ակտիվ դերակատարում, որովհետև մենք էինք ըստեղության տանում այդ թեզը եւ իրավական հարցերով իմ նախկին տեղակալը պարոն Բադասյանը շատ ակտիվ ընդգրկված էր այդ հարցում եւ ես շատ ուրախ եմ, որ ինքը հենց այժմ լինելով արտադրության նախարար այդ հարցը շատ ավելի ի պաշտոն է, շատ ավելի եւ ասես ասած համակարգված կտանի առաջ։ Մենք որպես պետական երկրապետերի կոմիտե մի փոքր հետ ենք քաշվել այդ process-ից, որովհետեւ գտնում ենք, որ process-ը շատ հուսալի ձեռքերում է։ Մենք աշխատում ենք հանձնաժողովի այդ հանձնախմբի շրջանակներում արդեն արտադրության նախարարության հեգեմոնիայի ներքո։ Մի շատ կարևոր բան էլ կա։ Ինքը հանրության մոտ հնարավոր է, որ առաջացնի որոշակի տարընթերցումներ կամ տարընկալումներ։ Մի բան ասեմ, ուղղակի զրանով սահմանապակենք այդ թեմայով, կարծում եմ, որ դա արտադրության նախարարության, այլևս արտադրության նախարարության գործառույթներով պայմանավորված է եւ կարծում եմ արտադրության նախարարը շատ ավելի լիազորություն ունի այդ թեմայով խոսելու, բայց առանց դատական ակտի, երբ որ ասում են, միշտ իմացեք, որ հնարավոր չէ որևէ անձի սեփականության իրավունքից զրկել առանց դատարանի որոշման։ Ամեն ինչի հիմքում դա է ընկած։ Այս սկզբունքը բնականաբար միշտ պահպանվելու է։ Դա այն չի, որ օրինակ պետական որևէ մարմին, օրինակ պետական եկամուտների կոմիտեն կամ այն մարմինը, որը որ կզբաղվի անմիջականորեն դրանով, իրավունք ունենա ցանկացած անձից խլել, այսպես ասած, իրեն պատկանող գույքը պետության ասված վնասի դիմաց։ Այդպիսի բան հնարավոր չէ։ Ուղղակի կան գործընթացներ, որոնք կանոնակարգվում են, կան գործընթացներ, որոնք միջազգային փորձին համահունչ պարտադիր չի տվյալ գույքի վերաբերյալ որոշում կայացնել, պարտադիր չի անձին քրեական պատասխանատվության ենթարկելու շրջանակներում անդրադառնալ այդ գույքի ճակատագրին։ Այստեղ ներկություններ կա, որոնք իրավական ներկություններն են, բայց հանրությանը ասենք հետևյալը չի կարելի եւ հնարավոր չէ այնպիսի իրավական ակտ ընդունել, որը այս կամ այն անձի սեփականությունը կարող է զրկել առանց դատարանի որոշման կամ ադատարանի վճռի։ Իսկ ունեք որևիցե թվային ցուցանիշ այս առումով։ Չէ, իհարկե չունեմ, որովհետեւ ինքը գտնվում է process-ում, դեռ քննարկումներ կան, կա նախագիծ արդեն, նախագիծը գդրել քննարկության, կարծեմ, եթե չեմ սխալվում, արդեն նախագիծը կախված է Իդրաֆտում, եթե չեմ սխալվում։